Ինչպես եւ խոստացել էինք գովազդից առաջ, մեր հյուրն արդեն մեր տաղավարում է։ Մեր տաղավարում է աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության աշխատանքի եւ զբաղվածության վարչության պետ Ժորա Սարգսյանը, ում բազմիցս հյուրընկալել ենք տարբեր թեմաներով։ Կառավարությունը որոշել է լուծել անապահով ճանաչված ընտանիքի աշխատունակ անձանց զբաղվածության հարցը Հայաստանի երկու մարզերում։ Որ մարզերում ովքեր կարող են դիմել եւ իրականում ինչպես է լուծվելու նրանց աշխատելու հարցը, կմանրամասնենք մեր հյուրի հետ։ Պարոն Սարգսյան, բարև ձեզ, բարի լույս։ Բարև ձեզ։ Մենք գիտենք բնականաբար որ մարզերում է լինում, բայց ձեզնից լսելը կարծում եմ ավելի կարևոր է։ Նախ պարզենք որ մարզերում է լինում եւ հասկանանք ինչ տարբերություն կա, ինչ սկզբունքով է եւ ինչ սկզբունքների տարբերություն կա նախորդ զբաղվածության ծրագրերի հետ համեմատ։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար։ Կարևոր թեմա ենք քննարկելու, որովհետև առաջին անգամ ենք նման ծրագիր ներդնում եւ միանգամից երկու նմանատիպ ծրագիր են ներդրվում՝ պիլոտային երկու մարզերում, Կոտայք եւ Սյունիք, եւ նպատակը այն է, որպեսզի տեսնենք, թե այդ մարզերում ինչպես կաշխատի եւ իրեն արդեն ապստրայենք այլ մարզերում եւս։ Որն է ծրագրի նպատակը, եթե նպատակի մասին խոսենք, նպատակը հետեւյալն է։ Անաշխատունակ այն անձինք, ովքեր անապահովության համակարգում գրանցված այն անձինք, ովքեր աշխատունակ են, բայց նպաստ են ստանում, օգնենք իրենց, որպեսզի իրենք իրենց հանապազօրյա հացը վաստակեն աշխատանքով, այլ ոչ թե շարունակեն ստանալ նպաստ։ Ամբողջ շեշտադրումը դրված է աշխատունակության վրա։ Եթե մարդը աշխատունակ է, ի վիճակի աշխատել, ինչու չաշխատել։ Եվ հենց այս ծրագրերի նպատակը այն է, որ աջակցենք որոշ դեպքերում գործատուներին, որոշ դեպքերում հենց իրենց, որպեսզի իրենք կարողանան տարբեր ուղղություններով իրենց որակավորումը բարձրացնեն, փորձ ձեռք բերեն, գործատուի մոտ պրակտիկա անցնեն, ուսուցում անցնեն կամ ներգրավեն վարձատրվող հասարակական աշխատանքներում։ Նպատակը այն է, որ իրենք ակտիվանան աշխատաշուկայում, սկսեն վաստակել եւ երկարաժամկետ նաեւ աշխատունակություն ունենան։ Իսկ ինչ չափորոշիչներով է որոշվում, թե ով է աշխատունակ, ով ոչ, եւ արդյոք դրանից հետո այդ գումարից անապահով ընտանիք լինելու նպաստից կզրկվեն մարդիկ, թե ոչ։ Երկարաժամկետում բնականաբար զրկվել թե չզրկվել է նպաստից կախված է եկամտի չափից եւ մի շարք այլ գործոններից եւս, որովհետեւ կարող է օրինակի համար անգամ եկամուտը բարձր լինել, բայց այլ ցուցանիշներով ինքը շարունակի ստանալ նպաստ։ Ենթադրենք հաշմանդամություն ունենալու հանգամանքը, երեխաների քանակը, տարբեր ցուցանիշներ կան, որոնք համ ավելացնում են միավորը, համ նվազեցնում են միավորը, որոնց արդյունքում հանրագումարով իրենք որակվում են որպես նպաստառու։ Ինչ վերաբերում է աշխատունակ լինելուն, ապա այս մասով կան եւս չափորոշիչներ, մասնավորապես զբաղվածության մասին օրենքով էլ ունենք սահմանումներ, թե ովքեր են համարվում զբաղվածներ, այսինքն հակառակ պարագայում ովքեր են համարվում գործազուրկներ, եւ ունենք տարիքային շեմ, թե որ տարիքն է համարվում աշխատունակ տարիք։ Այս տրամաբանության մեջ է ամեն ինչ դիտարկվում։ Նաև հաշվի ենք առնում աշխատունակ ընտանիքի յուրաքանչյուր անդամի մասով իրենց եկամուտների չափը, որը բանաձև կա, այդ բանաձևով է հաշվարկը իրականացվում։ Կարծում եմ նպաստառուները շատ լավ տեղյակ են այդ բանաձևերից եւ իրենք էլ են արդեն արագ հաշվելու, իրենք այդ ծրագրից օգտվելու պարագայում ինչ որ ժամանակ հետո արդյոք կզրկվեն նպաստից թե ոչ։ Եթե կզրկվեն, դա մի բան է նշանակում, իրենց եկամուտները բավականին է, որ իրենք կարողանան առանց նպաստի շարունակեն իրենց կենսակերպը։ Վերջապես նրանք աշխատաշուկա են արդեն մուտք գործել, եթե միտեղ նրանք աշխատել են, հաստատ առաջարկը երկրորդից, երրորդ տեղից կարծում եմ պիտի որ չուշանա։ Փորձ են ձեռք բերելու։ Չէ՞ որ մենք իրենց ժամանակ ենք տալիս, հնարավորություն ենք տալիս, եւ այդ ժամանակի հնարավորության ծախսերն է պետությունը իր վրա է վերցնում, որպեսզի նաեւ գործատուներին հեշտ լինի ընտրություն կատարել եւ իրենց ընդունել աշխատանքի։ Նպատակը գլոբալ առումով հենց այդ է, որ իրենք ակտիվանան աշխատաշուկայում եւ երկարաժամկետում ունենան աշխատանք։ Պարոն Սարգսյան, ուսուցման ձևաչափ, ուսուցման կոմպոնենտ կա, ինչ հիմնական կարիքների պահանջներ կան շուկայում, որոնց շրջանակներում ուսուցման ձևաչափ է կիրառվելու։ Աշխատաշուկայի հիմնական պահանջները որոնք են, էլի, որ մասնագիտությունների մեջ ավելի ճիշտ կլինի ձևակերպելը։ Նախ տարանջատենք երկու ծրագիրը։ Ծրագրերից մեկում է, որ կա ուսուցում, այսինքն որը որ վարձատրվող հասարակական աշխատանքներ են, իրենք միայն ուղղված են հասարակական աշխատանքներ իրականացնելուն, բարեկարգման, նորոգման, այգիների, պուրակների, դպրոցների, այսինքն իր թիրախումբը լրիվ այդ է, եւ այնտեղ մեկ աշխատանքային մարդ օրվա համար իրենք վարձատրվում են։ Մեկ այլ ծրագիր, որը որ դուք օրինակով նշեցիք, ուսուցման հետ կապված, ինքը նախատեսված այն դեպքերում, երբ որ մեր շահառուները, այսինքն նրանք, ովքեր այս պահին նպաստառու են, բայց աշխատունակ են եւ կարող են աշխատել աշխատաշուկայում, իրենք անհրաժեշտություն ունեն որոշակի ժամանակահատվածում իրենց վերապրոֆիլավորվելու, ուսուցում անցնելու։ Ուսուցման ուղղություններ որպես այդպիսին չենք սահմանափակել։ Այսինքն ցանկացած ուղղությամբ կարող են իրանք ուսուցանվել, եթե գործատուն այդ ուղղությամբ ունի թափուր հաստիք եւ պատրաստ է այդ հաստիքում իրենց համալրել, իրենց ընդունել աշխատանքի։ Ամբողջ պահանջարկը մենք թողնել ենք գործատուին։ Գործատուն է դիմում մեզ e-work հարթակի միջոցով, այսինքն ամեն ինչ օնլայն է լինելու, թղթային տարբերակները կարելի ասել գրեթե ամբողջությամբ դուրս է բերվել, ամեն ինչ իրականացվում է օնլայն տիրույթում։ Գործատուն ներկայացնում է իր թափուր հաստիքը եւ նաեւ իր պահանջը, որ այդ թափուր հաստիքը ուզում է համալրել այն անձի միջոցով, ով օրինակի համար կբավարարի իր պահանջներին։ Եւ այդ պահանջների շրջանակներում մենք դիտարկում ենք, թե մեզ մոտ հաշվառված նպաստառուն այդ պահանջին բավարարելու համար ուսուցում պետք է անցնի, թե ոչ։ Եթե պետք է անցնի ուսուցում, նաև գործատուն է որոշում, թե որտեղ անցնի ուսուցումը։ Հենց անձամբ իր մոտ, թե իր կողմից մատնանշած ինչ-որ կազմակերպությունում, որտեղ իրականացնում են ուսուցում։ Եվ այս ժամանակահատվածը մենք դիտարկել ենք 5 ամիս, մաքսիմում 5 ամիս։ Իհարկե կարան լինել ծրագրեր ուսուցման, որոնք ավելի կարճ են, այսինքն մաքսիմումն է 5 ամիս, պարտադիր չէ հենց 5 ամիս անցնի ուսուցում։ Մինչև 5 ամիս։ Մինչև 5 ամիս։ Եվ այդ մինչև 5 ամսվա համար նախատեսվում է 250 հազար դրամ։ Կարող է լինել ծրագիր մեծ արժեքով, ավելի շատ գումար միանգամից տրվի 1-2 ամսվա ընթացքում։ Տրվում է, ներողություն, ում, ով որ սովորում է, թե գործատուն։ Գործատուին է տրվում, եթե գործատուն ինքն է իր մոտ է անցկացնում, ստացվում է հենց իր մոտ, եթե ինքն է ասում ինչ-որ միտեղ, ինքը արդեն գումարները կփոխանցի։ Այսինքն սա հնարավորություն է տալիս, որ այդ որակավորում ունենա մեր շահառուն։ Բայց դրանից հետո նաև պետք է մեր գործատուն իր հետ կնքի աշխատանքային պայմանագիր։ Այսինքն այնպես չլինի, որ գործատուն գա, ասի ինձ պետք է այս մարդը, մենք հետ անենք, սովորացնենք, հետո ասի կներեք, բայց ես հաստիք չունեմ։ Դրա համար մենք ասում ենք, դուք հետո ընդունում եք աշխատանքի եւ 3 ամիս մենք ձեզ վերադարձնում ենք ձեր կողմից վճարված հարկերը յուրաքանչյուր ամիս մինչեւ 50 հազար դրամի սահմաններում։ Սա նաև հնարավորություն է տալիս, որ սովորածը պրակտիկ փորձով ինքը կարողանա կիրառել։ Իհարկե, անգամ եթե հետագայում տվյալ գործատուի մոտ էլ չաշխատի, կան բոլոր նախադրյալները, որ ինքը աշխատաշուկայում արդեն կլինի մրցունակ։ Կան որոշակի մասնագիտության թոփեր, որոնք որ ամենաշատն են հետաքրքրում եւ շահառուներին, եւ գործատուներին։ Փորձենք գոնե եռյակ կազմել, որոնք են ամենապահանջվածներից մեկ, պահանջվածները։ Պահանջվածների մեջ կնշեմ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը, որը գիտեք, այսօր արդիական ոլորտներից մեկն է։ Միգուցե ինքը top 3-ում չէ, բայց ինքը նրանցից մեկն է, որի նկատմամբ պահանջարկը կա։ Եթե մենք առանձնացնենք ավելի շատ պահանջարկ ունեցող ուղղությունները, պետք է նշեմ այն ուղղությունները, որոնք բարձր որակավորում չեն պահանջում, այսինքն շատ արագ հնարավորություն է լինում սովորելու եւ միանգամից աշխատելու, որտեղ բարձրագույն կրթություն շատ դեպքերում պետք չի գալիս, ուղղակի պետք է արագ սովորեն, հմտանան եւ անցնեն այդ աշխատանքները։ Բայց եթե դիտարկենք նաև բարձր որակավորում պահանջող մասնագիտությունները, ապա հաշվապահությունը, ֆինանսական ուղղվածությունը, այստեղ եւս կա բավականին մեծ պահանջարկ։ Կան արդյոք վիճակագրություններ կամ արձագանքներ, որոնք որ փաստում են ծրագրի կայացման մասին, կամ կան բացեր, որոնք որ գործատուն է նկատել, ձեզ ասել է, կապը ոնց է լինում, միայն մի կողմանի բնականաբար այս ամենը չի կարող լինել։ Շահառուները ինչ են ասում, կան արդեն օգտվողներ, թե չկան։ Երբ որ մենք որոշում ենք մեկ նոր ծրագիր մշակենք, միշտ հաշվի ենք առնում մեր նախորդ փորձը, եւ լավ, եւ վատ, բնականաբար։ Նմանատիպ ծրագրեր մենք բազմիցս իրականացրել ենք, եւ այս, ճիշտ է, իրենք թիրախումբը նոր է, բայց նմանատիպ ուղղություններով ծրագրեր այլ թիրախմբերի համար իրականացրել ենք։ Եւ ինչպես դուք է նշեցիք, ես համամիտ եմ ձեզ հետ, որ նմանատիպ դեպքերում միշտ հաշվի ենք առնում թե գործատուների, թե մեր շահառուների բարձրացած խնդիրները, իրենց առաջարկները, գոհունակությունը, ինչու՞ չէ։ Եվ ամեն անգամ, երբ որ ծրագիր ենք մշակում, այդ ամենը դնում ենք նոր ծրագրի հիմքում։ Այս ծրագիրը մշակվել է այդ տրամաբանությամբ, եւ բնականաբար կարծում ենք, եթե նմանատիպ այլ ծրագրեր ստացվել են, պետք է որ այս ծրագիրն էլ ստացվի։ Դեռ չի իրականացվել, որովհետեւ ծրագիրը նոր է ընդունվել, մի քանի օր առաջ, այս ամսվա մեջ է ընդունվել, եւ մեր ծրագրային ընթացակարգերը հետեւյալն են։ Երբ որ ծրագրերը հաստատվում են կառավարության կողմից, դրանից հետո պետք է մենք ներկայացնենք նաեւ իրենց բյուջեները, որով կարողանանք ֆինանսավորենք ծրագրերը։ Եվ ներկայում արդեն ծրագրեր, բյուջետային ծրագիր բանել, առաջարկներ են մշակվել, առաջիկայում իրենք եւս կընդունվեն, որ կարողանանք ծրագրերը իրականացնել։ Սա լավ տարբերակ է պոտենցիալ գործ ունենալու համար մարդկանց։ Եվ սա վերաբերում է միայն անաշխատունակ, աշխատունակ, բայց նպաստառու։ Ներողություն, նպաստառու խավի համար։ Չեն կարող օգտվել նրանք, ովքեր նպաստառուներ չեն, բայց պոտենցիալ, օրինակ, ուզում են լինել, չգիտեմ, աշխատող։ Կոնկրետ այս երկու միջոցառումներից ոչ, որովհետև սա կոնկրետ միայն մշակվել է այդ նպատակի համար։ Ունենք մենք նմանատիպ այլ ծրագրեր, բազմիցս իրականացրել ենք տարբեր շրջանակի շահառուների համար, եւ չմոռանանք նաեւ, որ բոլոր նրանք, ովքեր հիմա մեզ լսում են եւ աշխատանքի կարիք ունեն, փնտրում են աշխատանք, ես խորհուրդ կտամ դիմել միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոն։ Մենք ունենք բավականին մեծ բազա թափուր հաստիկների, իհարկե նաև e-work հարթակ նաև գրանցվեն եւ e-work հարթակով հետևեն թափուր հաստիկներին, եւ մենք կարող ենք շատ դեպքերում հանդիսանալ կամուրջը, ինչպես ասում են, գործազուրկի եւ գործատուի, կարողանանք տեղեկատվության փոխանակմամբ նաև իրենց օգնենք, որ իրենք ընդունվեն աշխատանքի։ Միշտ չէ, որ ծրագիր պետք է իրականացնես, որ գործազուրկը դառնա աշխատող։ Մենք չմոռանանք, որ այսօր աշխատաշուկայում բավականին մեծ պահանջարկ կա աշխատողների, եւ գործատուները շատ դեպքերում փնտրում են աշխատող, չեն նայում աջակցություն կա, չկա, իրենց համար կարևորը, որ իրենք ունենան այն աշխատողին, ում փնտրում են։ Եւ այստեղ մենք կարող ենք իրենց լինենք նաև օգտակար, հետեւաբար թե գործատուները, թե գործազուրկները կարող են համագործակցել միասնական սոցիալական ծառայության հետ, այդ թվում նաև հենց իր տարածքային կենտրոնների հետ, որոնք թվով 49 են եւ բոլոր մարզերում կան։ Պարոն Սարգսյան, նշեցիք թոփ մասնագիտություններ, որոնք արդի են եւ որոնցում կան թափուր աշխատատեղեր։ Արդյոք բոլոր մարզերում, այդ թվում եւ Երևանն էլ ներառենք, բոլոր տեղերում նույնն են այդ եռյակը, այսպես ասենք, թոփ աշխատատեղերի, թե տարբեր են։ Հիմա կոնկրետ ծրագիրը երկու մարզի վրա է իրականանում, այդ մարզերի համար այս մասնագիտությունները արդիական են, թե ոչ։ Կարծում եմ այո, որովհետև նշածս մասնագիտությունները այսօր արդիական մասնագիտություններ են եւ Հայաստանում բոլոր մարզերում, բայց միշտ ցույց է տալի պահանջարկը, որովհետև մենք թողել ենք ամբողջությամբ գործատուներին, չսահմանափակելով իրենց հնարավորությունները։ Եւ կախված նրանից, թե կոնկրետ տվյալ պահին գործատուն ինչ հաստիքի կարիք կունենա, մենք պատրաստ ենք հենց այդ ուղղությամբ իր կողքը լինենք։ Անգամ եթե իրենք չլինեն մեր նշած ուղղությունները, իրանք լինեն ուղղություն, որը բացարձակապես շատ քիչ պահանջարկ է վայելում, օրինակ, բայց սպეციფიկ է տվյալ մարզի համար, մենք ամեն առումով այդ պատրաստ ենք աջակցելու։ Ծրագիրը իրականացվելու է Սյունիքի մարզում եւ Կոտայքի մարզում։ Հանրագումարով մենք ունենք ստատիստիկա, քանի անաշխատունակ մարդիկ կան, ովքեր պիտի դիմեն կամ արդեն դիմել են այս ծրագրին։ Ես նշեմ, թե քանի հոգու համար ենք ցանկանում այս պահին իրականացնել, որովհետև կարծում եմ այս թիվը հետագայում կաճի ըստ պահանջարկի։ Ինչպես նշեցի, մենք երկու ծրագիր ենք իրականացնելու, մեկը վարձատրվող հասարակական աշխատանքներ, այստեղ նախատեսել ենք 350 հոգու ներգրավել առաջին որպես պիլոտային ծրագիր, հետագայում էլի կդիտարկենք, եթե պահանջարկ լինի, իսկ մյուս ծրագիրը, որը ուսուցումն է, գործատուի մոտ փորձառության ձեռքբերումն է կամ գործատուի մասնակի փոխհատուցումն է, ինքը երեք հնարավորություն կա, այստեղ նախատեսել ենք 400 հոգու համար իրականացնել, այս 400 հոգին բաշխել ենք այդ երեք ուղղությունների մեջ, այսինքն ուսուցում մոտ 70 հոգու համար նախատեսել ենք, փորձառության ձեռքբերում հենց գործատուի մոտ 130 հոգու համար եւ գործատուին աշխատավարձի մասնակի փոխհատուցում շուրջ 200 հոգու համար։ Այսինքն գործատուն վճարում է աշխատավարձ, բայց մենք իր տված աշխատավարձի մի մասը փոխհատուցում ենք իրան, որը հնարավորություն է տալիս ինքը ավելի ճկուն լինի աշխատող ընդունելու ժամանակ։ Հասարակական աշխատանքների միջոցով ժամանակավոր զբաղվածության ծրագիր։ Այս ծրագրի շրջանակներում մեկ աշխատանքային օրվա դիմաց պիտի վճարվի 3500 դրամ։ Չեք կարծում, որ սա ցածր է այն ալիքի համեմատ, որ հիմա համատարած թանկացումներ են, կամ գնագոյացումը ինչպես է հաշվարկվել, հաշվարկվել է թե ոչ։ Հաշվարկվել է եւ հաշվարկման շրջանակներում բնականաբար տարբեր թվեր ենք ստացել, նայած թե ինչ մեթոդաբանությամբ է հաշվարկ իրականացվել, բայց հաշվի առնելով, որ վարձատրվող հասարակական աշխատանքների եթե շրջանակը դիտարկենք, կտեսնենք այնտեղ կարելի ասել ամբողջությամբ բարձր որակավորում չի պահանջվում աշխատանքները կատարելու համար։ Եվ դրա շրջանակներում ենք դիտարկել այսօր աշխատաշուկայում այն մեկ օրվա աշխատանքի դիմաց վարձատրության գինը, որը վճարվում է, երբ որ կատարվում է աշխատանք, որը որակավորում կարելի ասել չի պահանջում։ Եվ եթե, այո, ինչպես նշեցի, դիտարկենք մենք ուղղությունները, բոլորը այնպիսին են, որ կարելի է ուղղակի տրամադրվել եւ սկսել այդ ոլորտներում աշխատել առանց նախնական մասնագիտության, խորանալու, կրթվելու այդ ուղղություններով։ Դրա համար այս ծրագիրը չունի ուսուցման կոմպոնենտ, որտեղ այնտեղ ընդամենը պետք է ավելի շատ ցանկություն։ Այս ծրագրի շրջանակներում նաև կազմակերպությունները պիտի դիմեն, ովքեր մինիմում 3 տարվա գործունեություն ունեն ծավալած։ Եվ միջինում 10 աշխատող։ Այո, 10 աշխատող։ Որովհետև ինչու եք նման սահմանափակում ունեցել, ավելի լայն սպեկտր ընդգրկելու կարիք չկար արդյոք։ Քանի որ ինքը հասարակական աշխատանքներ են, մեր նպատակը այն է, որ նաև մենք արդյունք ունենանք։ Հետևաբար ուզում ենք, որ մենք գումար ենք տրամադրելու։ Ցանկանում ենք այդ գումարը տրամադրել այն կազմակերպություններին, որոնք կարող են նաև այդ արդյունք տալ, ունենան այսինքն փորձառություն։ Դրա համար գոնե ասում ենք 3 տարի տվյալ ոլորտում գործունեություն ծավալած լինեն, որ մենք էլ ակնկալենք, որ կհաջողի այդ ծրագիրը։ Այնպես չլինի, որ մենք նախատեսենք մի բան, հետո պարզվի, որ միասին ենք սովորում, թե դա ինչպես անել։ Եվ այդ նպատակից ելնելով նաև կազմակերպությունների պարագայում, իհարկե միայն կազմակերպությունները չեն, որ կարող են լինել ծրագրի կողմ, այլ համայնքը չէ, նաև հետևաբար եթե կազմակերպությունն է որոշում, որ մեր հետ ուզում է համագործակցել, այդ այո, այդ պահանջը նախատեսված է, որ տվյալ ոլորտում, որտեղ ինքը կցանկանա, որ իրականացնի հասարակական աշխատանք, գոնե ունենա փորձառություն 3 տարվա եւ գոնե ունենա միջինում 10 աշխատող։ Ինչպես է վերահսկվում այս պրոցեսը, պարոն Սարգսյան, ինչ որ գործիքակազմ կա, ինչ մեխանիզմով պիտի դուք կարողանաք իմանալ, իսկապես աշխատեց, թե չաշխատեց։ Շատ լավ հարց տվեցիք։ Մենք երբ որ ծրագիր ենք մշակում, միշտ դա կարևորում ենք, մոնիտորինգ ասվածը։ Այսինքն պետք է նաև հետևողական լինել, թե ամեն մի դրամը, որը ծախսվել է, ինչ ինչ արդյունավետությամբ է ծախսվել, եւ սրա համար նախատեսված է այդ մոնիտորինգ ասվածը, որի մասով կան հստակ գործառույթներ նախատեսված տարածքային կենտրոններում, որոնք պարբերաբար կան պահանջներ, որոնք էլեկտրոնային տարբերակով մենք պետք է ստանանք, կա որ մենք պետք է տեղում այդ մոնիտորինգ իրականացնենք։ Օրինակի համար, ինչ հաճախականությամբ է ինքը դասերին գնում, արդյոք բացակայում է թե ոչ, արդյոք անհարգելի է բացակայում թե ոչ, որովհետև այդ ամեն ինչը հետևանքներ ունենալու։ Եւ այո, հնարավորինս նաև նախատեսված է մոնիտորինգը, որը մեզ կօգնի, որ եթե կլինեն խնդիրներ, ի սկզբանե դրա մասին իմանանք։ Հետևանքները ունենալու, կներես, ասում եք, հետևանքները ունենալու գումարի վերադարձի մասին։ Գումարի վերադարձը, այսինքն գործատուին էլ եւ շահառուին էլ, երկուսին էլ, թե նայած թե այո, նայած թե ով է խախտել պայմանը։ Քանի որ գրեթե ժամանակ չմնաց, եկեք հստակեցնենք, երբ է մեկնարկում ծրագիրը եւ երբ է ավարտվում ծրագիրը։ Ծրագիրը 1 տարվա պիլոտայնություն ենք նախատեսել, այսինքն մինչև 26 թվականի հունիս, կմեկնարկի առաջիկա երևի թե 10 օրերի ընթացքում, որովհետև, ինչպես նշեցի, կարգավորումը այդպիսին է, երբ որ ծրագիրը հաստատվում է հավանության արժանում կառավարության կողմից, դրանից հետո 10 աշխատանքային օր է տրվում, որ մենք բյուջե ներկայացնենք։ Քանի որ ծրագրերը ընդունվել են բոլորովին վերջերս, այդ 10 աշխատանքային օրերի մասով արդեն մի բյուջե ներկայացրել ենք վարչապետի աշխատակազմ, եւ առաջիկայում կքննարկվի։ Երկրորդը, որը մի քանի օր առաջ է ընդունվել, դեռ շրջանառվում է, այսինքն մենք պետք է նաև կարծիքներ հավաքագրենք, նույն ֆինանսների նախարարության կողմից եւ պրոցեդուրաներ ունենք, որի համար հենց այդ 10 աշխատանքային օրն է նախատեսված, առաջիկայում երկրորդը եւս կներկայացվի եւ բյուջեները հաստատումից հետո արդեն կարողանանք իրականացնել։ Բայց իրականացնելն եւ դիմելը եկեք տարանջատենք։ Իրանք հիմա էլ կարող են դիմել, որովհետեւ ծրագրերը ընդունված են։ Իրականացնելը կիրականացվի մի քանի օր հետո, բայց կարող են այսուհետ արդեն իրազեկվելով նաև ձեր հարթակի միջոցով, ինչի համար եւս մեկ անգամ ուզում ասեմ ձեր շնորհակալություն, որովհետեւ կարևոր թեմա է մեզ համար։ Առաջիկայում իրենք կարող են դիմեն, հաշվառվեն։ Կայքն էլ ասեք հիմա, պարոն Սարգսյան։ Իրականացվելու են e-work հարթակի միջոցով, 3W e-work.am հարթակի միջոցով, այնտեղ որ արդեն մտնեն, պատուհանները իրենց կհուշի, եթե հարցեր ունենան, կարող են դիմել իրենց միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոններին, եւ ինչպես ասացի, մենք բոլոր մարզերում, Երևանում ունենք տարածքային կենտրոններ, մեր նպաստառուները գիտեն այդ տարածքային կենտրոնների մասին, որովհետեւ իրենց այդ նպաստն էլ է այդ տարածքային կենտրոններում նշանակում եւ այլն, այսինքն իրենք հասցեներն են գիտեն։ 49 կենտրոններն են, որ դուք նշեցիք, այո, իրենք տեղերն են գիտեն, հասցեներն են գիտեն, ընթացակարգերն են գիտեն, հետեւաբար իրենց այդ մասով խնդիրներ չպետք է որ լինի իրենց մասով։ Անելով է, միայն տեղում նստելով չի լինի, եթե մի որևէ պատուհան լինում է, այդ պատուհանը կարող է մի մեծ դուռ դառնալ, հետո լավ ապրելակերպը լավացնելու համար։ Մեր տաղավարում էր աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության աշխատանքի և զբաղվածության վարչության պետ Ժորա Սարգսյանը։ Շնորհակալություն զրույցի համար, իսկ մենք գնանք գովազդ դիտելու։